Սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Թավիշը թավիշ, իսկ օրենքի առջև բոլորն են հավասար։ Սա էր մեր նոր Հայաստանի տեսլականը։ Ժողովուրդը պահանջում է և ժողովուրդն արդարացի է։ Երկու տարի առաջ, երբ քայլեց Նիկոլ Փաշինյանը, շատերս նրա մասին ասացինք. Քոչարյանի ու Սերժի պրոյեկտն է, Լևոնի գործերն են, էսա Ռաֆի Հովանիսյանի նման կգնա եկեղեցի, Վովա Գասպարյանի հետ կաղոթի ու մեզ էլի ստրկության կմատնի, էսա Սասնա ծռերի նման գլխին կսարքեն, և այսպես վարկածները քննարկելով հերթով սկսեցինք քայլել նրա հետ, նրա կողքով, նրա թիկունքից, և ժողովուրդը դարձավ Նիկոլի վահանը, այնքան նվիրվեց ու սիրեց նրան, որ յուրաքանչյուրը պատրաստ էր իր վրա վերցնել հանրապետական կոչված թշնամու ցանկացած հարված, միայն թե Նիկոլին մի բան չպատահի։ Մարտի 1-ի կրկնվելու վտանգն անտեսելով մենք քայլեցինք և հաղթեցինք։ Նիկոլը իր վարքով ապացուցեց, որ ազնիվ է, չգնաց աղոթելու Վովա Գասպարյանի հետ, հասկացանք, որ Սերժա Քոչարյանականների պրոյեկտը չի, թույլ չտվեցինք, որ Սասնա ծռերի նման հանրապետականները գլխին սարքեն, և հաղթեց մեր միասնականությունը։ Նիկոլ ժողովուրդ համախմբված ուժը։ Երբ հանրապետականները տարբեր ճամբարներից հարցակվեցին Ալեն Սիմոնյանի վրա, բոլորս մեկ մարդու նման կանգնեցինք Ալենի թիկունքին, և սրանից կարելի է անել մեկ հետևություն. հայ ժողովուրդը ներքին թշնամուն զիջելու հայրենիք չունի։ Հանրապետականների օրոք հայ ժողովուրդը թրծվել է հանրապետականների կառափնարանում, և սով ենք տեսել, և մահ, և ստրկություն, և բռնություն, և գաղթ, ու մեր բոլոր վատին դիմանալու ունակությունները սպարվել են, մենք ապրել ենք ուզում, մենք սատարել ենք կառավարությանը և սատարում ենք այսօր, ըմբռնումով ենք մոտենում համաճարակի պատճառով ստեղծված իրավիճակին, բայց թավիշը թավիշ, իսկ հանրապետականները պետք է պատժվեն։ Էդմոնդ Մարուկյանի առաջարկը լավն էր, օգնել ժողովրդին։ Պարզապես Մարուկյանը մոռացավ նշել, որ նախ պետք է Միքայել Մինասյանից և Սերժ Սարգսյանից հետ վերցնել գրպանած միլիարդավոր դոլարները և այդ գումարները բաժանել ժողովրդին, քանի որ այդ միլիարդները պատկանում են հայ ժողովրդին, և Սերժ Միշիկները այդ գումարները ժառանգություն չեն ստացել իրենց ապու պապերից։ Երկրում այսօր ամենաթողություն է, գավառի դեպքը վկա, արդեն ժողովուրդը սառնասրտորեն սպանում է, իսկ ոստիկանությունը անգործությունից հոգնել է։ ԱԱԾ-ն ու ոստիկանությունը վնասից բացի այս երկու տարիների ընթացքում ոչ մի օգուտ չեն տվել, բռնել բաց թողնելով շոուներ են կազմակերպել, որն էլ ավելի է բարկացրել ժողովրդին։ Մանվել Գրիգորյանին այդքան հանցանքները բացահայտելուց հետո բաց են թողել, Քոչարյանի դատը վերեացվել խեղկատակության, Սերժ Սարգսյանը մինչ օրս ազատության մեջ է, Գևորգ Կոստանյանն ու Միհրան Պողոսյանը երկրի միլիոնները գրպանած ազատ վայելում են գողոնն ու քահ-քահ ծիծաղում կառավարության վրա, երկու տարվա մեջ Փաշինյանն իրականացրել է բավականին տեսանելի ծրագրեր, սակայն հանցագործներին բաց թողնելով ու հանրապետականների ներկայացուցիչներին գեներալներ կնքելով նա թավիշ է անվանել այս ամենը, որ կետում ավարտվի թավիշը, այնտեղ էլ կսկսի գործել օրենքը։ Այսօր ճաղերի հետևում պետք է լիներ հանրապետականների կարկառուն ներկայացուցիչ Հրայր Թովմասյանը։ Փոխարենը մերժվածները ծեծի են ենթարկում Սեդա Սաֆարյանի ընտանիքի անդամներին, իսկ ոստիկանությունը ինչպես միշտ ձկան նման լուր է։ Հարգելի պարոն Փաշինյան, հայ ժողովուրդը այսօր էլ ինչպես երկու տարի առաջ ձեր կողքին է, ձեզ հավատում և վստահում է, և խնդրում է օրենքի սահմաններում քրեական գործ հարուցել Սաշիկ Միշիկների վրա, կանխել արդեն անտանելի մեդիա գրոհը, խնդրում է կուլ չտալ կառավարության, ժողովրդի և անձամբ ձեր հասցեին հնչեցվող վիրավորանքները։ Հանրապետականները ծաղրի են վերածել երկիրը, և եթե այս ամենն այսպես շարունակվի, ժողովուրդը կսկսի ինքնուրույն հաշվեհարդար տեսնել հանցագործների հետ, և երկրում անարխիան անխուսափելի կլինի։ Հարգելի պարոն Փաշինյան, ժողովուրդը ձեր կողքին է, և մի կանչն էլ բավական է, որ նա դուրս գա փողոց և հերթական անգամ մերժի ներքին թշնամուն։ Դուք միայն ձայն տվեք, Աստված ձեզ պահապան։ Պորտապարի տեղն էլ իմացավ։
Աժպետական իրավական մշտական հանձնաժողովը բացասական եզրակացություն է տվել Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանի նախագծին, որով պատգամավորն առաջարկում էր սահմանադրական կարգի տապալման պատասխանատվության համար վաղեմության ժամկետ չկիրառել. «Ես գիտեի, թե Բրազիլիան հայտնի է միայն իր ֆուտբոլով և պորտապարերով, դու միասը կարգին քրեական օրենսգիրք ունեն»։ Էն որ ասում էինք, որ երկրի օրենսդրությամբ կա խնդրեմ, Բրազիլիայի քրեական օրենսդրությունը սահմանում է, որ վաղեմության ժամկետներ չեն կիրառվում քաղաքացիների և զինված անձանց կողմից այնպիսի գործողությունների դեպքում, որոնք ուղված են սահմանադրական կարգի և ժողովրդավարության դեմ։ Սա էլ ապացույց, փաստորեն պարզվում է այդպիսի երկիր էլ կա, որտեղ մեր ասածը կա, ասել է Գևորգ Պետրոսյանը։ Փաստորեն ԲՀԿ-յական պատգամավորը աշխարի բոլոր 200 պետությունների օրենսդրությունն ուսումնասիրել է և միայն մեկ երկրում է գտել իր ուզածը՝ Բրազիլիայում, ու դա ինքը Բավարար է համարել, որպեսզի Բրազիլիայի օրինակով այստեղ էլ օրինագիծ ներկայացնի։ Բայց ծպտուն չի հանել, թե սահմանադրական կարգի տապալման պատասխանատվության համար վաղեմության ժամկետի վերաբերյալ ինչպիսին է ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, Ճապոնիայի, Գերմանիայի օրենսդրությունը, երևի այն պատճառով, որ օրինակ Ճապոնիայում ոչ ֆուտբոլ կա, ոչ էլ պորտապար։ Բայց Գևորգ Պետրոսյանը թող չվհատվի, խորհուրդ կտանք ուշադիր ուսումնասիրել Մոզամբիկի, Պապուա Գվինեայի և Կաբո Վերդեի օրենսդրությունը, ոնց է լինի իրեն հոգեհարազատ մի բան կգտնի այնտեղ։ Հետգրություն, Գևորգ Պետրոսյանին մի քիչ հուշենք, այն ինչ ինքը համարում է պորտապար իրականում սամբա պարն է, որը պորտապարի հետ որևէ կապ չունի, Բրազիլիայում պորտապարը տարածված չէ։ Ժիրայր Սեֆիլյանի կոշտ մեղադրանքը Նիկոլ Փաշինյանին։ Սասնածրեր կուսակցության առաջնորդ Ժիրայր Սեֆիլյանը Facebook-յան գրառում է արել, նշելով, թե իշխանությունը կորցնում է կառավարումը և կլինեն քաղաքական փոփոխություններ։ Միաժամանակ նա հայտարարում է, թե ԱՊԿ-ար կառավարությունը պատրաստվում է ճգնաժամի հետևանքին դիմակայելու համար, ոչ թե համախմբել ազգի առողջ ուժերին, այլ ըստ մեր ունեցած տեղեկությունների, գործող իշխանությունը պատրաստվում է երկրի ղեկը հանձնել նախկին ազգադավի և ոչրագործ ռեժիմի ներկայացուցիչներից և ԿԳԲ-ական թափոնից բաղկացած Կրեմլա հպատակ շրջանակներին, գրում է Ժիրայր Սեֆիլյանը կոչանելով կիսագաղութային համակարգից դուրս գտնվող ուժերին միանալ և կատարել ազգային պետության ստեղծման քաղաքական փոփոխություն։ Սասնածրեր կուսակցության առաջնորդը փաստորեն Նիկոլ Փաշինյանին մեղադրում է կառավարման ղեկը իշխանության և Կրեմլի ուժերին հանձնելու մտադրության մասին։ Սասնածրերը դեռևս 2019 թվականին է հայտարարել ներկայիս իշխանության արմատական ընդդիմություն դառնալու մասին։ Ներկայումս փաստացի կուսակցությունը հայտարարում է այդ իշխանության դեմ քաղաքական համախմբման մասին, թե ինչ ուժեր կարձագանքեն Սեֆիլյանի կոչին դեռևս պարզ չէ, բայց մեղադրանքը բավականին հստակ է, ինչպես հստակ է այն, որ Սասնածրերը փորձում է քաղաքական գործընթացը կառուցել նախկին վերադարձի հոգեբանական ընկալման վրա, որ հանրային տարբեր շերտերի ներարկվում է ամենատարբեր շրջանակներից քաղաքական և այլ նկատառումներով։ Ինչպես կարձագանքի Նիկոլ Փաշինյանը մեղադրանքին, որ հնչեցնում է Ժիրայր Սեֆիլյանը։ Միևնույն ժամանակ հատկանշական է այն, որ մեղադրական եզրակացության մեջ Սասնածրերի առաջնորդը ունի որոշակի ընդհանրություն, հենց նախկին համակարգի քարոշչական դրույթների, առնվազն դրանցից մեկի հետ, որ Փաշինյանը չի կառավարում իրավիճակը։ Դա ընդամենը մեկ ընդհանրություն է, սակայն խնդիրն այն է, որ հենց այդ մեկ կետը կարող է բերել հասարակական նշանակալի ռեզոնանսի, ստեղծելով համատարած մտայնություն, որ իրավիճակը իսկապես դարձել է անկառավարելի, իսկ այդ հանգամանքն էլ իր հերթին ստեղծում է մթնոլորտ անկառավարելիության հանրային համոզման պայմաններում, երբ իրապես ձևավորվում է պարարտ քաղաքական անկանոն և տարաբնույթ շարժումների համար, այլ կերպ ասած իրադրության, պետության, իրավիճակի անկառավարելիության զգացումով համակելը ստեղծում է այն պղտոր ջուրը, որտեղ հնարավոր է որսալ ամեն ինչ, լեգիտիմացնելով այդ որսը։ Միաժամանակ այդ հանգամանքը իր հերթին վարչապետ Փաշինյանի համար ստեղծում է երկիմաստ վիճակ, կամ գնալ կոշտ և կտրուկ քայլերի կառավարելիություն ցույց տալու համար, կամ անկառավարելիության տպավորությունը, կամ այդպիսի տպավորություն ստեղծելու փորձին հակադրել հանրության հետ առավելագույնս բաց և անկեղծ խոսակցություն առկա իրադրության, ներքին և արտաքին հարցերի, մարտահրավերների, կառավարման խնդիրների շուրջ, որտեղ սակայն առանցքում պետք է լինի ոչ թե Սերժի մարդկանց, այլ արդեն վաղուց Նիկոլի մարդկանց վարքագիծը։